ահա որ շշերով կելինք մինչև փողոց, որ կրանանք, մի հատ ոտքերներս լվանանք, որ նստենք տրանսպորտ, ամոթ էլի պիլա։ Էս որ տարին է, որ պիտի շշերը ձեռներս մանքան կամ բախիլներով մանքան։ Երեք հատ երեխա ունենք դպրոցական, ամոթ կենեն երեխեքը փոխնորդներով դուրս կու գան, փողոցներն ու դպրոցները։ Հնարավոր չէ էսպես նա, թե փողոցներն է ահավոր վիճակ, թե տրանսպորտն է ահավոր սարսափելի վիճակ, վարորդները այդ ամբողջ օրը իրանց է չէ մեղադրել, չնայած, բայց գոնե տրանսպորտը նորմալ աշխատի, կրանանք նորմալ երթևեկել, նորմալ այն որ սկսե դռնից կելնենք, նստենք դռնից էշտանք, սպես ահավոր ցեխերի ու բաների մեջ, չհայտնեմ ինք էս ինչ վիճակ է։ Գոնե գան մի հատ ուշադրություն դարձնեն մեր փողոցին, մեր այս անցուդարձին, տեսնեն, որ լքված թաղամաս է, թե շներն են ահավորություն, չեն կրա այս մութ ժամերին դուրս գանք տնից, արդեն շները հետևներից հերթով վախենանքը դուրս ու ներս ենք։ Գոնե մեկ-մեկ ուշադրություն դարձրեք Սավոյան փողոցին, հարգելի քաղաքացիներ, հարգելի պետություն, գոնե մեկ-մեկ ուշադրություն դարձրեք, խնդրած կեղնեմ։ Իսկ նախկինում ուշադրություն տեսել եք այս փողոցի Հեչ մի անգամ չենք նկատմամբ։ տեսել, Սարիկ հեչ մի Մինասյանը շեբիններ էր փռում Սարիկ փողոցում։ Մինասյանը բազմիցս բերեց շեբիններ փռեց, նույնիսկ այն ժամանակ, երբ որ քաղաքապետ չէր նստած, այդ ժամանակ ես անձամբ եմ դիմել ու բերել լցրել է։ Մենակ իրա օրոք է լցվեց այդտեղ շեբիններ կամ լույսերը քաշվեց։ Ոչ հնարավոր է տաքսիների մուտքը ստեղ։ Մի խոսքով տրանսպորտ չի աշխատի։ Մինչև երեխեքը դպրոց կերտան, վայ են երթալուն, ահա որ սարսափելի իրավիճակ է։ Ես չեմ հասկնա, ինչ կմտածեն էս մեր ղեկավարությունը։ Վերջապես մարդիկ ենք, կապրենք, մենք խնդրած կեղնենք, նույնիսկ պահանջենք, որպեսզի իրագործենք գոնե մինիմալ մեր պահանջները, այլապես մեր ուզածը ես իմ երևելի բան չէ։ Իսկ Բարեկարգեն փողոցը, որոշակի, գոնե մարդիկ կարողանան անցուդարձ անեն, երեխեքը մեղք են դպրոց կերտան, բախիլներով, մեր երկու երեք հատ կոշիկներով, ամոթ է։ Մեր թաղամասը ամբողջը խնդիրի մեջ է, դպրոցական երեխեք ունենք։ Մաքուր կհագցնես, որ մաքուր էշտա դպրոց, մինչև դպրոց հասնելը ցեխոտ կեղտոտ տեղ կհասնի։ Չհաշված շները։ 37 տարի տնագի մեջ ենք։ Մեր ղեկավարը, մեր հոգին չի կասե, թե էս դոմիկ ապրողները հլեշտանք, տեսնենք, ինչ ղեն 37 տարին լրացավ, գոնե 37 հոգու տուն տան։ Ըստեղ մեր թաղը ընդհանրապես 8-9 բնակիչ ենք։ Ցեխը մեկ կողմ, 14 համարը մեկ կողմ, էս քանի ամիս, 3-4 ամիս եղավ, որ 14-ը կաշխատի։ Հələ դուք մեր թաղից գնացեք Իմպերիալ։ Ցեխի մեջ կորիս, ոչ ասֆալտ կենեն, ոչ տրանսպորտն է նորմալնի, ոչ տնով կապահովեն։ Կսեն 21-րդ դար ենք, 21-րդ դար ենք, ամոթ չէ, մինչև հիմի պեշ կվառենք։